Պարոն Ավինյան, դուք ձեզ այսօր ճիշտ այնպես եք պահում, ինչպես քաղաքացիների հետ հանդիպման ժամանակ բողոքի ակցիայի ընթացքում։ Բավականին ոչ կորեկտ եւ ինչպես դուք եք ասում, ապշեցուցիչ այն է, որ դուք դեռ Երևանի քաղաքապետն եք, դա իսկապես ապշեցուցիչ է։ Երբ ենք ունեցել այսքան ժողովրդավարական Հայաստան։ Պարոն Երիցյան, աուդիտի վերաբերյալ։ Շնորհակալություն։ Աուդիտի վերաբերյալ։ Վերջ, էլ մի ասեք, էլի, շնորհակալություն։ Կարող եք։ Պարոն Սուկյանցյան։ Պարոն Սուկյանցյան, աուդիտի վերաբերյալ, ոնեք ասել։ Բա, խնդրեմ, Մեսրոպ Մանուկյան։ Այո, ավտոկրատիա, պարոն Երիցյան, ավտոկրատիա, հայտարարություն։ Խնդրեմ, պարոն Մանուկյան։ Ես չեմ ավարտել իմ ելույթը։ Պարոն Երիցյան, դուք կարդացել եք կանոնակարգը Երևանի հավաքանում։ Չեք կարդացել եք։ Եթե կարդացել եք, բավ է արդեն այդ կանոնակարգը, բոլոր հնարավոր մեթոդ, ախր ինչ ա ձեզ, ուզում եմ հասկանալ ինչ ա ձեզ տալի, այս բավացքը ինչ ա տալի, ձեզ իրական թվում դուք քաղաքական դիվիդենդ եք քաղում սա այս բավացքով, բացի տհաճությունից մարդկանց մոտ, ու ոչ միայն ձեր նկատմամբ, մեր ընդհանուր այս ինստիտուտի նկատմամբ, ուրիշ ոչ մի բան չեք ձևավորում դուք։ Գրաքննություն չի, դու կարդացել եք կանոնակարգը, դու գիտեք, որ ելույթները և հարցերը պետք է լինեն քննարկող հարցի վերաբերյալ, պարոն Երիցյան, ինչի ընդհատվեց Տիկին Գևորգյանի, որ բացեք կարդակ, կտեսնեք որ կետով, լավ չեք կարդացել, դուք լավ չեք կարդացել։ Պարոն Մալուկյան, աուդիտի վերաբերյալ, ամբիոնի մոտից եթե ուզում եք։ Շնորհակալություն։ Երևան քաղաքը կարիք ունի խիստ աուդիտ իրականացնելու, ինչի համար, որովհետև նախ եւ առաջ պետք է ստուգվի եւ աուդիտ իրականացվի վարչական շրջանի ղեկավարների անհասկանալի ծախսերը, որպես վառ օրինակ հրատապ խնդիրների լուծման ծախսերը, որն օրինակ Արաբկիր վարչական շրջանի ղեկավարը միայն մեկ անձից կատարում է մի քանի տարի շարունակ։ Նետոր նշեցիք, որ այդ Big Four ընկերություններն ասեն մեկ տարի է պետք, եթե ճիշտ լսեցի ձեր խոսքը, թե ժխորը ձայնը չի լսում։ Այս պարագայում իմ առաջարկությունը նաև կանում է նրանում, որ մի հատ այդ ձևական, որը վերջ երկու տարին օրենքի պահանջի համար իրականացրել աուդիտ, զուգահեռ իրականացնեն աուդիտ այդ Big Four-ի 4 ընկերություններից ինչ-որ մեկը։ Հաջորդը աուդիտի հետ կապված, իհարկե պետք է աուդիտ իրականացվի, հասկացվի, թե օրինակի համար նույն տրանսպորտի թանկացումը, որ գնում է ավտոբուս ՓԲ-ի, աուդիտի իրականացվի, հասկացվի, նույն տրամաբանությամբ ինչի համար Երևան ավտոբուս ՓԲ-ին աուդիտ իրականացնող ընկերությունը վերապահումով է կարծիք տվել, եւ իմ խոսքը ամբողջականացնելով կավարտեմ աուդիտով եւ կավարտեմ ձեր մոտեցումով ֆրակցիաների նկատմամբ, էլի որպես այդպիսին։ Ես առաջարկում եմ, որ բացի այն ձևական կողմը պահելուց, այնուամենայնիվ քաղաքական կամք դրսևորեք եւ գնաք այդ քայլին, թեկուզ մեկ տարի Երևան քաղաքի միջազգային ընկերությունների ինչ-որ մեկը աուդիտ իրականացնի, որ դրանից հետո նաև կարծում եմ դուք շատ պետք է ուզեք դա, որ ոչ մեկ ձեզ չմեղադրի թափանցիկության մեջ, իսկ եթե մենք գնում ենք ձևական կողմի, այդ դիմացի շենքում 5 միլիոն դրամանոցը կարող կա որպես այդպիսին։ Եվ վերջում, պարոն Ավինյան, դուք որ դիտողություն եք անում, որ օրակարգիչ շեղում են մարդիկ, ելույթ են ունենում, քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչները ոչ մեկ բուն բովանդակության վերաբերյալ ելույթ չունեցավ։ Հաջորդը, ես ձեզ նախորդ ելույթի ժամանակ հարցի կարծիք արտահայտեք, այսինքն հանձնաժողովի անդամը, որը որ հանձնաժողովի նիստին քննարկում է ուղիղ քննարկող հարցի վերաբերյալ հարցեր է տալիս, բազում շատ հարցեր, եւ ձեր վարչական պետերը շնորհակալություն են հայտում, ձեր ԿՊ-ի ներկայացուցիչները նեղվում են, որ երկարատեւում, հա տրանսպորտից կարևոր թանկացման հետ կապված խնդիր ունենք, որ միջև ժամը մեկը չնստեն, կամ ես ժամը աշխատանքային ժամից դուրս, այդ ամբողջը վերաբերվում էր ինձ, որովհետեւ կարդում եմ ամբողջությամբ եւ հարցեր եմ տալիս ուղիղ առարկայական քննարկումների վերաբերյալ։ Հարցերը գրավոր ներկայացնելու, ունեք հարցերը վարչության պետերին անձամբ ներկայացնելու։ Տիկին Գևորգյան,
Տիկին Գևորգյան, Ամանուկյան, ես ավարտեմ, ուրեմն, երբ որ նամակ գրում ես քաղաքապետարանին, նամակի պատասխանը 21-րդ օրը կամ ստանում ես կամ ոչ, իսկ օրակարգի հարցը, երբ որ ներկայացումն է, դիմացդ ունես 3-ից 4 օր, եւ վերջում խնդրում ձեր դիրքորոշումը, պատրաստ եք նրան, որ այնուամենայնիվ այդ քաղաքական կամքը դրսեւորեք եւ Երևան քաղաքը Big Four ընկերությունը ինչ-որ մեկը թեկուզ 1 տարի իրականացնի աուդիտ։ Շահակալեմ պարոն Մանուկյան, եւ արտաժողովի նիստերի վերաբերյալ ձեր կարծիքը, այսինքն ներվում եք, որ ես հարցեր եմ տալիս քննարկող հարցերի վերաբերյալ։ Եթե չէ, ուղիղ եթեր թող գնա, թող ասեմ շեղվում են որպես այդպես։ Մանուկյան, ուղիղ եթեր գնացել է այդ նիստը, տարբեր լայվեր արել եք, լրատվականները մասնակցել են, բայց գիտեք, եթե նպատակը իրական կառուցողական քննարկումն է, մենք երբեք կառուցողական քննարկումից չենք վարանում, մենք միշտ պատրաստ ենք որևէ հարցի վերաբերյալ ու կապ չունի հարցի բովանդակությունը։ Եվ ես վստահեցնում եմ, այն աուդիտի ինստիտուտը չի, որ Երևանի քաղաքապետարանը կա վերահսկողության վարչություն, կան տարբեր վարչություններ, որոնք որ նաև որոշակի տեղեկատվություն են տալիս եւ վարչական շրջանների վերաբերյալ եւ ենթակառուցների վերաբերյալ, եւ շուտով որոշ գործակարգավարական խորհրդակցություններին դուք կլսեիք որոշ բացահայտումների մասին եւ դրանց հետագա ընթացքի մասին, այսինքն սա միակ գործիքը չի։ Մենք պատրաստ ենք քննարկել Big Four-ը, Big One-ը, որևէ մեկը, որը որ տրամաբանորեն և արդյունավետ կիրականացնի աուդիտը Երևան քաղաքի համար, եւ այդտեղ որևէ խնդիր չենք տեսնում, բայց եթե այս քննարկումները, այսպես ասած, մենք ակնհայտորեն տեսնում ենք, որ կրում են որոշակի ձևական բնույթ, շատ դեպքում կոնկրետ այս քննարկման մասին, կոնկրետ այս հարցի մասին չեմ ասում, մենք ուղղակի շատ տրամաբանորեն չենք արձագանքում դրանց, որովհետև այնուամենայնիվ հարգանքով վերաբերելով բոլորին, կա որոշակի քաղաքական օրակարգեր եւ ամեն մեկ այդ քաղաքական օրակարգն է սպասարկում։ Մեկը ամեն գնով ստով մանիպուլյացիայով փորձում է հարցերը ուրճացնի, տարբեր ձևերով ներկայացնի, ինքը իրեն հակասելով բերի այլ ասենց 180 աստիճան ուրիշ կերպ ներկայացնի եւ ստացվի, որ ինչ որ բան մենք սխալ ենք անում, մենք էլ կներեք, որ պատասխանում ենք ու կներեք, որ մի քիչ էլ կտրուկ ենք պատասխանում դրան, որովհետեւ դա էլ մեր քաղաքական դիրքորոշումն է։ Հետևաբար կառուցողական որևէ հարց, կապ չունի, որևէ վերահսկողական ֆունկցիայի վերաբերյալ կլինի, որևէ քաղաքապետարանի գործառույթին վերաբերող կլինի, որևէ քաղաքապետարանի առած սխալներին վերաբերող կլինի, կլինի հարց առաջարկ քննարկելու, մենք միշտ բաց ենք լինելու, որովհետև մեր առաջնային խնդիրը հենց քաղաքապետարանի կողմից մատուցվող ծառայություններ եւ աշխատանքների որակը բարձրացնելն է, երևանցիներին, երևանցիների համար ստեղծելով բարենպաստ միջավայր։ Եվ հետևապես, եթե կան այս օրակարգը սպասարկող քննարկումներ, մենք միշտ պատրաստ ենք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, գործադիրից արտահերթ ելույթներ չկան, խնդրեմ պարոն Հովանիսյան։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ, ուրեմն այս թեմայի շուրջ ուզում եմ ասեմ, որ ուղղակի տեղակրնեն գործընկերները, որ 2022 թվականին մենք Big Four-ը ներկայացուցիչ KPMG-ի հետ հանդիպել ենք և քննարկել ենք, ուրեմն Երևանի քաղաքապետարանը ձերից նշած պահանջներով համապատասխան աուդիտ իրականացնելը։ Ասեմ, որ այդ պահին քննարկման արդյունքում KPMG-ի հենց կազմակերպության ներկայացուցիչը նույնպես հնչել է, որ ահռելի մեծ ծավալի աշխատանք է նախատեսվում, և իրենք հենց պատրաստ են այդ ծավալի աշխատանքը հանրային ծառայության ոլորտում իրականացնել, քանի որ նման փորձ չունեն Հայաստանի Հանրապետությունում, և դրանից հետո նաև կենտրոնական բանկի ներկայացուցիչների հետ ենք քննարկել, կենտրոնական բանկի մեր գործընկերները առաջարկել են, որպեսզի իրենց մոդելը կենտրոնական բանկի, որը ամենախիստ մոդելներից մեկն է, վերցնել որպես չափանիշ, այնտեղ խոսքը գրում է Big 10-ի մասին, ոչ թե Big 4-ի, իսկ Big 10-ի մասին ներողություն, և ես կարծում եմ, հասկանում ենք, որ կենտրոնական բանկը այսօր ամենա ճշգրիտ ժամացույցի պես և վերահսկող ուժեղ մարմիններից է, և դրանից հետո նաև ֆինանսական վարչության հետ այդ մետաաուդիտորական կազմակերպությունների կողմից ուրեմն պահանջ է եկել, որպեսզի նախ և առաջ Երևանի քաղաքապետարանում իրականացվի գույքագրման գործընթաց, գույքագրման գործընթացի մրցույթը 2022 թվականի ավարտին
հայտարարվել էր, բայց ցավոք սրտեն կազմակերպությունը, որը շահել էր գույքագրման արդյունքը, գույքագրման մրցույթը, այն տեմպով ու այն արդյունքներով մեզ ներկայացրեց գույքագրման աշխատանքները, որ մենք ստիպված խզեցինք պայմանագիրը և չընդունեցինք այդ կազմակերպության արդյունքները. Այսպիսով ուզում եմ ուղղակի հարգելի գործընկերներ ասել, որպեսի պարզ լինի, որ Big 4 կամ Big 10 ներգրավելը դա մեծ ահռելի աշխատանք է, եւ այդ ուղղությամբ մենք աշխատանքներ իրականացրել ենք, բայց պետք է փուլային եւ ճշգրիտ հասկանալ, նույնիսկ կենտրոնական բանկի կողմից եւս մեկ անգամ ուզում եմ նշել, նման խիստ պահանջ չկա, իսկ կենտրոնական բանկը ամենա խիստ պահանջ ինքի իր առջև դրվող կառույցն է։ Շնորհակալություն, արտահերտալի ելույթներ, ընդմիջման պահանջներ, քվեարկություն։